Այն խոսքը փոխանցեմ հայաստանի ժողովի պատգամավոր աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի նախին տեղակալ Տիգին Ջեմալովասյանին։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, հարգելի արձակներ, ես ողջունում եմ բոլորիդ, ողջունում եմ այս համաժողովի բոլոր մասնակիցներին, նաև ողջունում եմ համաժողովի նպատակները։ Ես հասկացա, որ հիմնական նպատակները դա այլ երկրներում, Ամերիկայում, Միացյալ Նահանգներում, Եվրոպական երկրներում հաշմանդամության ոլորտը կանոնակարգող օրենսդրության իրազեկումն է, և այն դրական փորձը, որ կարող ենք մենք այսօր կիրառել մեր նոր օրենքի մշակման ընթացքում։ Ես ուրախ եմ այսօր այստեղ տեսնել նաև միջազգային փորձագետ պարոն Ջոն Վոդաչին, որը Ամերիկայի Միացյալ Նահանգների աշխատամություն ունեցող անձանց իրավունքների մասին օրենքի մշակողն է եղել, որը և որի թիմը ՄԱԿ-ի կոնվենցիայի մշակման աշխատանքներին էր ներգրավված, որը եղել է Հայաստանում և որի առաջարկությունները մենք արդեն իսկ որոշ մասը ներառել ենք օրենքի նախագծում։ Ուրախ եմ տեսնել միջազգային կազմակերպությունների և տեղական հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներին։ Մենք քննարկում ենք հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների և սոցիալական ներառման մասին օրենք։ Արդեն իսկ շատ ասվեց, և պարոն Սայանը ներկայացրեց օրենքի դրույթները, և պարոն Տատույանը անդրադարձավ խնդիրներին։ Խնդիրներ իհարկե ունենք, և շատ խնդիրներ ունենք։ Խնդիրներ ունենք Մաչիլի միջավայր ապահովելու հարցում, լուրջ խնդիրներ։ Մենք խնդիրներ ունենք զբաղվածության ոլորտում, ինչքան էլ անում ենք, ինչքան ակտիվ ծրագրեր ունենք, սակայն այսօր աշխատամություն ունեցող անձինք ունեն խնդիր աշխատանք ունենալու։ Մենք խնդիր ունենք հաշմանդամություն ունեցող անձին համայնքում ակտիվ տեսնելու հարցում։ Խնդիրներ ունենք կրթության ոլորտում իրավունքները ապահովելու հարցում։ Իմիջիայլից ասեմ, որ վերջերս ազգային ժողովը քննարկում էր բարձրագույն կրթության մասին օրենքի նախագիծը, և այստեղ նաև ազգային ժողովի պատգամավոր պարոն Հակոբյանը նույնպես մենք քննարկել ենք, և օրենքի նախագիծը վերադարձել է լրամշակման, և խնդիրներից մեկը նա էր, որ ներկայացվել են առաջարկություններ նաև ներառական մոտեցման հետ կապված, այսինքն այսօր մենք գնում ենք այն ճանապարհով, որ բոլոր օրենքներում պարտադիր ներառական մոտեցում լինի։ Այս օրենքի նախագծում, որը խոսում է իրավունքների մասին և կոչված է իրավունքների պաշտպանությանը, լիովին նոր ձևով է տրված հաշմանդամություն ունեցող անձի հասկացությունը և հաշմանդամության հասկացությունը, միջավայրային գործոններ, այսինքն այն նոր մոտեցումներ, սոցիալական մոտեցումներ, որ ճանապարհ ունենք արդեն մի քանի տարի առաջ փորձում ենք այդ ճանապարհով գնալ, այս օրենքի նախագիծը դա առաջին քայլն է, որ մենք փորձում ենք օրենսդրորեն ամրագրել այդ բոլոր դրույթները, օրենսդրորեն այդ բոլոր հասկացությունները ունենալ, և ես դա շատ կարևորում եմ։ Ինչ վերաբերում է, ինչպես ենք մենք ապահովելու կոնկրետ մաչելիության ապահովման խնդիրը։ Գիտենք, որ եվրոպական և այլ զարգացած երկրներում 40-50-60 տարի է պահանջվել մաչելիության միջավայրը ապահովելու համար, միջավայրի մաչելիությունը ապահովելու համար, և այդ իսկ պատճառով, այդ իսկ դրա համար մենք նախատեսել ենք համալիր ծրագիր։ Համալիր ծրագիրը հնարավորություն է տալու և ֆինանսական միջոցները պլանավորել, և մեր աշխատանքների ծավալները պլանավորել երկրում, որպեսզի այն, ինչ որ օրենքում դրված են, այն բոլոր դրույթները գեղեցիկ գրված չմնան, այլ որպեսզի կարողանանք մենք դրանց կյանքի կոչել։ Պարոն Տատույանը անդրադարձ կատարեց մոնիտորինգի մեխանիզմի վրա, ես ինքս մասնակցել եմ օրենքի նախագծի մշակմանը, և հիշում եմ, ինչքան քննարկումներ մենք ունեցանք, այո, օրենքի դրույթների և օրենքը վերջում մենք ընդունում ենք կոնվենցիայի դրույթները իրականացնելու համար, ինչպես ենք մենք այդ մոնիտորինգը իրականացնելու, և որն է մեր երկրում այդ անկախ վերահսկողություն իրականացնող մարմինը, և բոլորս միասին որոշեցինք, որ դա մարդու իրավունքների պաշտպանն է, և ես կարծում եմ, պարոն Թատույան, որ դուք առանձնացված աշխատակազմ անպայման կունենաք, որովհետև խնդիրը շատ կարևոր է, և ուղղակի 1-2 աշխատող ունենալով այդ ոլորտում, այդ ուղղությամբ իհարկե քիչ կլինի։
Որպեսզի մենք կարողանանք յուրաքանչյուր համալիր ծրագիր, յուրաքանչյուր տարեկան ծրագիր ճիշտ գնահատենք և մոնիտորինգը ճիշտ կազմակերպենք. Օրենքի նախագիծը իրավունքների և սոցիալական ներառման մասին է։ Երբ մենք խոսում ենք սոցիալական ներառման մասին, ես առիթ եմ ունեցել ասելը և այսօր պես ուզում եմ կրկնեմ, դա միայն հաշմանդամություն ունեցող անձինք չեն այդ օրենքի շարունը, բոլորս ենք, որտեղ ներառումը միակողմանի չի։ Մենք նույնպես պետք է ներառվենք, օրենքը ողջ բնակչության համար է, և դա իսկապես այդպես է։ Օրենքը շատ սպասված է, երկար տարիները, որ մշակվում է, և նորից այստեղ օրենքի սպասողները ոչ միայն հաշմանդամություն ունեցող անձինք են, ոչ միայն հաշմանդամություն ունեցող երեխաների ծնողները, ոչ միայն հասարակական կազմակերպությունները, օրենքը սպասում ենք բոլորս։ Եվ ողջ բնակչությունը, նախարարության աշխատողները, այո, մենք ազգային ժողովի պատգամավորները, բոլորիս համար շատ կարևոր է, որպեսզի մենք ունենանք լավ օրենք, իսկ լավ օրենք ասելով դա նկատի ունեմ արդյունավետ, որ մենք կարողանանք արդյունք ունենալ։ Խոսելով սոցիալական ներառման մասին, իսկ ո՞րն է արդյոք սոցիալական ներառման չափման միավորը։ Ունենք մենք այդպիսի չափման միավոր։ Ըստ իս չափման միավորը դա է, որ հաշմանդամություն ունեցող անձը իրեն այս կյանքում լիարժեք զգա, որ ոչ մի խնդիր չունենա, դա է սոցիալական ներառման չափման միավորը, և բոլորս պետք է գնանք այս ճանապարհով։ Ազգային ժողով մարտի 2-ին առաջին ընթերցմամբ ընդունել է հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների և սոցիալական ներառման մասին օրենքի նախագիծը։ Ազգային ժողովը նաև ընդունել է որոշում մարտի 28-ին խորհրդարանական լսումներ կազմակերպելու համար։ Այո, շատ կարևորում ենք այս օրենքի նախագիծը, դա մայր օրենք է այս ոլորտում, և այդ իսկ պատճառով խորհրդարանական լսումները մարտի 28-ին լինելու են։ Բոլորին հրավիրում ենք այդ լսումներին, և կարծում եմ, և շատ կուզենայի, որ այսօրվա քննարկման արդյունքները, առաջարկությունները նույնպես խորհրդարանական լսումներին ներկայացնեին, որպեսզի մենք ունենանք իսկապես շատ գրագետ, շատ ճիշտ, շատ արդյունավետ և հաշմանդամություն ունեցող անձի կյանքը, կյանքը որակը լավացնող, իրավունքները պաշտպանող, նրա սոցիալական ներառումը ապահովող օրենք։ Շնորհակալություն։